Տիկին Մանուկյան, մի հատ կներկայացնեք իրավիճակը, ինչ էր ստեղ։ Դե փաստացի, մի րոպե, ես հիմա իմ ուղիղ եթերը անջատեմ, կներեք։ Փաստացի ականատես եղանք, որ դիմակավորված անձինք ու քննիչները առանց Անդրանիկ Թևանյանին տեղյակ պահելու, առանց նրա փաստաբանին իրազեկելու, առանց որևէ թույլտվության, ծանուցագրի մուտք են գործել մարդու անձնական բնակարան, թե ինչ ճանապարհով, ոնց, ինչ իրավունքով, կարծում եմ, մեկնաբանելու կարիք չկա։ Ես նաև եւս մեկ անգամ հիշեցնեմ, ինչպես Անդրանիկ Թևանյանն էր ասել, այս Նիկոլ Փաշինյանի հոգեվարքային հրահանգից հետո, որ Վանաձորում հանրահավաքի բեմից սկսեց բղավելը եւ ասաց, հրահանգ տվեց իրավապահներին օրով, ժամով, տեղով եւ ամեն ինչով, որ գործ կարեն Անդրանիկ Թևանյանի դեմ, դրանից մի քանի օր առաջ հարձակում էր իրականացվել, դուք ինքներդ տեսաք ներքևում գտնվող այդ վերելակի վրա, որ այսինքն շենքը ընդհանուր վերելակ չունի, այդ վերելակը ներքևում գտնվող ծառայում է Անդրանիկ Թևանյանի եւ մեկ հարկ վերև մյուս հարևանի համար։ Կարծում եմ, որ թիրախը շատ պարզ է, հա, որ ինչու են իրենք կոտրել այդ դուռը, ինչ են ուզեցել պարզել, թերևս այսօրվա համար, որ կարողանան գան առանց խոչընդոտ, որովհետև այնտեղ կոդ է պահանջվում վերելակը բացելու համար, մտնեն, բարձրանան անօրինական կերպով եւ մտնեն բնակարան։ Տիկին Մանուկյան, Անդրանիկ Թևանյանի կողմից այդ ենթադրյալ հանցանքը կատարելու ժամանակահատվածում դուք պատգամավորի կարգավիճակ ունեիք։ Բան ես անում, հա, հիմա իդեա ես տալիս Նիկոլ Փաշինյանին մի քրեական գործ էլ իմ դեմ թող հարուցեն, պրոբլեմ չկա։ Հա, ես իմիջիայլոց մի զավեշտալի դեպք էլ պատմեմ առավոտյան մեր հարգելի լրագրողներին։ Արդեն ես տեղյակ եմ։ Եկեք չվիճենք։ Առավոտյան ես արդեն լրատվամիջոցներից մի քանիսին տեղյակ պահեցի, որ երբ ժամը 7-ին իրենք մուտք գործեցին Մայր Հայաստան կուսակցության գրասենյակ, շատ կոպիտ ձևով, նաև ցավ պատճառելով, ուժի գործադրմամբ իմ ձեռքից ուզում էին խլել հեռախոսը, նաև մեր մյուս անդամները, ովքեր նկարահանում էին իրականացնում, որովհետև սարսափում էին, որ հանկարծ կարող է մենք ֆիքսենք այդ կադրերը, ինչպես են իրենք մտնում և ինչ կոպիտ ու բռի ձևով են իրենց դրսևորում։ Հետո արդեն երբ որ սկսեցին քննչական գործողությունները, մեզ դուրս հրավիրեցին, ես իմ անձնական իրերն էի հրավիրում ու պահի տակ աչքս ընկավ մի հնացած, դեղնած թուղթ, որը ես երև մի քանի ամիս առաջ էր բերել էի, մեր ընտանիքի տոհմածառներ, մեր պարոն Հարոյանին, Մայր Հայաստան խմբակցության Երևանի ավագանու անդամ, մշակութային գործիչ, կարծում եմ ճանաչում եք, խորհրդակցում էի պարոն Հարոյանի հետ, բերել էի, ցույց էի տալիս, իմ հայրն է կազմել այդ տոհմածառը, թե ինչպես են հին Բայազետից սերմանել մեր սերունդները, հետո այնպես սլաքներով այնտեղ գրված է, հա, ում որդին է, ում դուստրն է, այսպես սլաքներով այդ տոհմածառը կազմված է, պարոն Հարոյանի խորհրդակցում էի, թե ինչպես կարելի ավելի գեղեցիկ այդ տոհմածառը պատրաստել, որպեսզի որպես հուշ մնա։ Վերցնում էի այդ տոհմածառը, ասացին, չէ, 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 ոչ մի դեպքում, դա պիտի թողնեք, ասում եմ, մեր ընտանիքին պատկանող տոհմածառն է, ԱԱԾ-ն ինչ է անում Մանուկյանների տոհմածառը, բա չէ, անպայման պիտի թողնեք։ Հիմա ես պատկերացնում եմ, թե ինչպես են ամբողջ ԱԱԾ-ով նստած մեր տոհմածառը ուսումնասիրում, այսինքն ուղն ու ծուծով արդեն իրենք իմանան, թե մենք որտեղից ենք սերում, հետո էլ կարող է ասեն, հաշվի առնելով իրենց նախկին զավեշտալի փորձերը գործ կարելու այդ իրենց պրակտիկան, ասեն բան էր, ահաբեկչության պլան էր, այն անուններն էլ իմ ապուտատերի, որ նշված էր այդ տոհմածառում, երևի բաներն էին, ապագա նախարարներն էին, վարչապետներ եւ այլն, ու մի քրեական գործ էլ իմ նախնիների վրա հարուցեն, ասեն աչք են ունեցել, օրինակ, Նիկոլ Փաշինյանի աթոռին կամ վարչապետի պաշտոն են ուզեցել, մի խոսքով ահաբեկչության պլան էր գծված։ Ես հիմա սպասում եմ, թե երբ պիտի հարուցվի այդ քրեական գործը մեր տոհմածառի հետ կապված։ Տիկին Մանուկյան, կներեք, որ խնդրեմ մի փոքր մանրամասներ կներկայացնեք, ձեր գրասենյակից էին ուղեկցում այստեղ եւ ինչ նպատակով են տուն եկել։ Նախ մի փոքր նախաբանով ներկայացնեմ, թե ինչ տեղի ունեցավ առավոտյան։ Մենք, եթե անկեղծ, արդեն մի քանի օր սպասում էինք մեր այս հարգարժան դիմակավորվածներին, այդ Նիկոլ Փաշինյանի բղավոցներից հետո հրահանգ իջեցնելու ապօրինի այդ հայտարարություններից հետո, բայց չէին գալիս։ Ու ինչպես Անդրանիկ Թևանյանն էր ասում, задержկան ինչու՞մն է, եկեք, ինչի՞ չեք գալիս, հեսա ես էստեղ եմ այդպիսի, պատկերացնում եք, ինչ սարսափելի մեղադրանք են իրենք փաստորեն առաջադրել, բայց այդ մարդը փողոցներում քայլում է, երթեր է իրականացնում, քաղաքացիների հետ է շփվում, մի խոսքով մառազմ է իրենց տեսանկյունից, հա, եթե դիտարկենք։ Հիմա այսօր որոշեցին, որ ամեն դեպքում, սա էլ շեշտեմ, առավոտյան ժամը 7-ին իրենք պետք է գային մեր գրասենյակ։ Ես իհարկե հասկանում եմ, որ փաստորեն ԱԱԾ մեր հարգարժան աշխատակիցները այդ 7 թիվը շատ է սիրում, ամսի 7-ին համար 7-ին էլ կգնան կքվեարկեն, որովհետև վստահ եմ, որ իրենք նույնպես զզվել են այդ խառը հոգեվիճակ ունեցող անձնավորության ապօրինի հրահանգները կատարելուց։ Մտան, ներխուժեցին Մայր Հայաստան գրասենյակ, ապօրինի կերպով իմ հեռախոսն էին ուզում խլել, բռնի ուժ էին գործադրում, մի քանի անգամ փորձ կատարվեց խլել հեռախոսս, որպեսզի ես չֆիքսեմ այդ կադրերը։ Հետո արդեն երբ որ քննչական գործողությունները սկսեցին, մեզ բոլորից դուրս հրավիրեցին, բացի Անդրանիկ Թևանյանից։ Փաստորեն ժամը 7-ից սկսել են, արդեն ժամը 12-ն է, մինչև այս ժամը։ Դուք առավոտ 7-ին գրասենյակում Մենք գրասենյակում ենք, մենք իրենց ենք սպասում, ասում եմ, մի քանի օր է մենք այնտեղ իրենց սպասում ենք, որպեսզի մեծ շուքով դիմավորեինք, եթե անկեղծ, հա։ Որ կարողամ մյուս մուտքից հանել, միգուցե ճիշտ կլինի ներքևը բրիֆինգը շարունակել։ Հիմա ավարտեմ, հա, հեսա արդեն ավարտում եմ, կարճ ասեմ։ Փաստորեն մի քանի ժամ տևած քննչական գործողություններից հետո, իմիջիայլոց փաստաբանին էլ ոնց որ հիմա նաև գրասենյակ շատ դժվարությամբ թողեցին, մի այսպես փոքր արանք բացեցին, որ մի կերպ սողոսկելով տիկին Փոստանջյանը կարողանա անցնի, մի քանի համակարգիչ ոնց որ հանեցին գրասենյակից, հեռախոս, բան չգիտեմ, երևի իմ տոհմածառն էլ մեջներ այդ փաստաթղթերը էլ հանեցին։ Ու հիմա արդեն իրենք ասում են, որ պիտի գան Անդրանիկ Թևանյանի բնակարանում քննչական գործողություններ իրականացնեն, բայց առանց նրա ներկայության արդեն իսկ սկսել էին, մենք այդ տեղեկությունները ունեինք։ Դե դա եմ ասում, բայց վերելակի դուռը մի քանի օր առաջ իրենք վնասել էին ու փաստորեն նախապատրաստել էին այդ գործողության համար։ Ենթադրում ենք, որ հենց դրա համար էին իրենք արել ու այն որ ասում է շատ կարևոր է, որպեսզի հանցագործությունը փնտրելուց քո հետքի վրա դուրս չգաս։ Հիմա այդ վերելակի վրա հարձակումը իրենք որ ուսումնասիրեն, թող մի հատ լավ ուսումնասիրեն, կարող է հենց այդ քննիչների Նիկոլ Փաշինյանի հրահանգը կատարող իրենց վրա էլ դուրս գան։ Ֆակտ ռայոնին դատախազությունից հայտնել են, որ միջնորդություն է ներկայացվել Կենտրոնական ընտրական հանձնաժողով պարոն Թևանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու հետ կապված, ինչ է կարծում, կկալանավորեն պարոն Թևանյանին։ Նարեկ ջան, մենք խոսում ենք Նիկոլ Փաշինյանի մասին։ Ըստ քեզ կկալանավորեն, թե չէ, այդ հիստերիկ հրահանգներից հետո։ Կկատարեն այդ հրահանգը, թե չէ։ Եթե չկատարեն, ես անկեղծ ասած պատրաստ եմ ներողություն խնդրել ԱԱԾ-ից, մեր քննիչներից, որ իրենց մասին վատ բաներ են մտածել, մտածել են, որ Նիկոլի կամակատարներն են։ Բայց խիստ կասկածում եմ, որ չեն անի այդ հրահանգը։ Եվ տիկին Մանուկյան, քննչական կոմիտեի հաղորդագրության, հա, հետ կապված, պարոն Թևանյանը ճանաչում է այդ Ռոսիա Կովկաս, հա, եթե չեմ սխալվում, այդ կենտրոնի անունը, այդ կենտրոնի հետ կապ ունեցել է երբևէ, համագործակցել է, տնօրենին ճանաչում է, թե ոչ։ Ինձ հիմա այնպիսի բաներ եք հարցնում, որ ես իրոք չեմ կարող տեղյակ լինել, բայց մի բան կարող եմ ասել, երբ երեկ մենք գրասենյակում էինք մեր կենտրոն վարչական շրջանում իրականացված բազմամարդ եւ էներգետիկայով լի երթից հավաքից հետո եկան գրասենյակ ու քննչական կոմիտեի այդ պաշտոնական հաղորդագրությունը արդեն տեսանք, մի լավ ծիծաղել ենք, որովհետեւ մի քանի օր է մենք այսպես արդեն բանի էր, հա, սպորտային հետաքրքրության էր վերածվել, թե ինչ հոդվածով, ինչ կարված շուլալված հոդվածով իրենք պետք է այդ գործը հարուցեն, ինչ-ինչ, բայց այս մի բանը մեր մտքով չէր անցել, էլի, այդ ֆանտազիան այդքան չէր բավականացրել, եթե անկեղծ։ Ես չգիտեմ, որտեղից են հորինել, որտեղից են վերցրել, ինչ ում մտքով է այդ մառազն անցել, այդ թիվն էլ, այդ ինչ որ ես իմ հսկայական թվերի մասին է խոսքը, իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ այդ պատվերը կատարող քննիչը ուղղակի ստեղնաշարի մոտ նստած, այդ թվերի վրա մատերով ինչ որ սենց պատահական, հա, ինչ որ թվեր է բանարել, հավաքել, եկել է այդ թիվն է կազմել։ Չգիտեմ, ինչ հիմք ունի, մառազմ, ուղղակի մառազմ, այլ բառ չեմ կարող ասել։